Այսօրվանից սկսած Հայաստանի խորհրդարանում կա ոչ թե 4, այլ 5 ընդդիմադիր խմբակցություն։ Օգտվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 14-րդ հոդվածից, ես Վարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցությունը հայտարարում եմ ընդդիմադիր։ Ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանն առաջարկում է, որ ազգային ժողովը հայտարարությամբ պահանջի, որ այս տարվա հունվարի 12-ին Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի սպանության համար կասկածվող ռուս զինվոր Վալերի Պերմյակովը հանձնվի Հայաստանի իրավապահներին։ Այս հարց նորակարգ ընդգրկելու վերաբերյալ քննարկումը տևեց մոտ 1 ժամ։ Միայն ՀՀԿ-ն կողմ չէր։ Մենք չենք ցանկանում, որպեսզի միջամտենք իրավապահ մարմինների գործունեությանը։ Թեր ստացվեց հատկապես նախագծի հեղինակի և պատգամավոր Ֆարմանյանի բանավեճը դատախազ Գևորգ Կոստանյանի պատճառով։ Այդպես է չհասկացանք, նա դիմել է իր գործընկերոջը, Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազին, և պահանջել է, որպիսի Պերմյակովին փոխանցեն, թե ոչ, և պատասխանը չունենք։ Այդ ինչպես է լինում, որ իմ նամակին, իմ պահանջին պատասխան է գալիս, և այնտեղից նշում եմ, որ իրենք չեն պատրաստվում Պերմյակովին փոխանցել։ Ի տարբերություն ձեր նամակին պատասխանին, ինչպես արդեն ներկայացվել է Հանրապետության գլխավոր դատախազի ուղված նամակին իր ռուս կամ ամերիկացի կամ ֆիլիպինցի գործընկերոջ կողմից պատասխանելու ժամկետներ միջպետական համաձայնագրերով նախատեսված չէ։ Իշխանությունը պնդում էր, որ նախագիծը պետք է հետաձգել անհրաժեշտ իրավական հիմքերի բացակայության պատճառով։ Այդ պատճառով էլ ՀՀԿ-ն հարցի քվեարկությունը բոյկոտեց, դրանով ձախողելով դրա ընդունումը։ Կողմ 42 դեմ չկա, ձեռնպահ 1 գոշումը չի ընդունվել։ ՀԱԿ խմբակցության ղեկավարն առաջարկեց ուշադրություն դարձնել երկրի օրեցօր վատացող տնտեսական վիճակին։ Ազգային վիճակագրական ծառայությունը նոր աղետալի տվյալներ է հրապարակել։ ՀԱԿ-ն առաջարկում է լսումներ կազմակերպել հակաճգնաժամային կառավարման կազմակերպման օրակարգով։ Եթե դուք չզբաղվեք ճգնաժամով, այդ ճգնաժամը կզբաղվի ձեզանով։ Պոպուլիստական վերջին միտքը ասելու համար ինչ-որ բան եք ասում և ապակողնորոշում մեր ժողովրդին։ Օրակարգը հաստատելուց հետո խորհրդարանը կանգ առավ օրվա թեմայի վրա։ 4 տարի մշակվելուց հետո պատրաստ է 1915-ից 23 թվականներին Օսմանյան Թուրքիայի հույն և ասորի ժողովուրդների նկատմամբ իրականացրած ցեղասպանությունը դատապարտող հայտարարությունը։ Քննարկմանը ներկա էին նաև ասորական և հունական համայնքի ներկայացուցիչները։ 1911 թվականին Սալոնիկում սեպտեմբեր 29-ից մինչև հոկտեմբերի 9-ը տեղի ունեցավ Իթիադ վետերակի, նույն ինքը Միություն և առաջադիմություն, իսկ հանրության ավելի լայն հայտնի երկտուրքական կուսակցության համագումարը, որն որոշեց, որ պետք է ոչնչացվեն Օսմանյան Թուրքիայում ապրող քրիստոնյա ժողովուրդները, այդ թվում հայերը, հույները և ասորիները։ Շարմազանովն արձագանքեց նաև Թուրքիայի նախագահ Էրդողանի վերջին աղմկոտ հայտարարությանը։ Պարոն Էրդողան, քրիստոնյա ժողովուրդների ցեղասպանությունը այնքան ակնառու է, որքան արևի և լուսնի առկայությունը երկնքում։ Տարբեր պատգամավորներ առաջարկեցին նաև նախագծով դատապարտել այլ ցեղասպանությունները՝ Ռուանդա, Դարֆուր և այլն։ Չթերագնահատելով այս կարևոր փաստաթղթի իսկապես նշանակությունը և միանշանակորեն կողմ լինելով սրան, կարող ենք նաև մի պարբերություն ավելացնել, որտև դրա քննարկումները եզդիական համայնքի հետ ունեցել ենք, թե մենք դեմ դուք, և այսօր ինչ որ կատարվում է իսլամիստական ահաբեկչական պետության կողմից եզդի բնակչության հանդեպ, ես չեմ կարծում, որ կարող է գտնվել աշխարհում որևէ մեկը, որը այդ տեղի ունեցածը ցեղասպանություն բառից այլ կերպ կարողանա բնորոշել։ Սա այլ փաստաթուղթ է, այլ փաստաթուղթ։ Երբ որ մենք ասում ենք քրիստոնյա ժողովուրդներ, եզդի ժողովուրդը քրիստոնյա չի։ Սա մեկ, երկրորդը, մենք այս հարցերին պետքա շատ դուրս մոտենանք։ Ես չեմ ասում չի եղել, ես խնդրել եմ եզդիական համայնքի բոլոր ներկայացուցիչներին, ում հետ որ հանդիպել եմ, բերեք նստենք, տվեք մեզ փաստեր։ Բավականին կրեատիվ առաջարկ ուներ ՕԵԿ-ական Հովհաննես Մարգարյանը։ Ես առաջարկում եմ Օսմանյան բառը նախագծում փոքրատառով գրել։ Ազգային ժողովը ամենակարող չի, որ հայոց ուղագրությունը խախտենք։ 1915-ից 23 թվականներին Օսմանյան Թուրքիայի հույն և ասորի ժողովուրդների նկատմամբ իրականացրած ցեղասպանությունը դատապարտող հայտարարությունը քվեարկության կդրվի վաղը։ Հեղինակներն ակնկալում են, որ այն կընդունվի միաձայն։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։